Դերասանուհի Ելենա Բորիսենկոն անդրադարձել է երգիչ Անդրեյի նախկին կնոջ՝ Անի Օհանյանի, Instagram-ում աղմուկ բարձրացրած մեկնաբանությանը, որտեղ Անին առաջին անգամ խոսել էր իր և Անդրեյի բաժանության մասին։ Դերասանուհի Ելենա Բորիսենկոն գրել է. «Ես միշտ պաշտպանում եմ կանանց և երբեք չեմ մեկնաբանում չափազանց անձնական թեմաների գրառումները, բայց ես քեզ չեմ հավատում։ Դու իբրև թե բարձրացնում ես կանանց համար շատ ցավոտ թեմա և բերելով քո օրինակը կոչ ես անում չլռել, բայց դու մեծագույն մանիպուլյատոր ես և կյանքի փորձով ցանկացած անձ, կարդալով քո գրառումը, տարբերում է ճշմարտությունը ստից։ Ես վստահ եմ, որ ճշմարտությունը կհաղթի, և Անդրեն կկարողանա արդարանա քո զրպարտանքներից»։ Հիշեցնենք, որ երգիչ Անդրեն և Անի Օհանյանը վերջերս բաժանվել են, և Անին մեկնաբանություն էր գրել ինստագրամյան իր էջում՝ առաջին անգամ խոսելով բաժանության պատճառի մասին։ «Իմ ճանապարհը լի էր վախով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենտլմենի գեղեցիկ դիմակի ետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը, դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել, իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով՝ այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից», գրել է Անին իր գրառման մեջ։ Ի պատասխան նախկին կնոջ գրառմանը Անդրեն դեռևս մեկնաբանություն չի թողել։